շատ անգամ լսել ենք կամ կարդացել ենք հեքիաթներ կամ պատմվածքներ, որտեղ թագավորը կերպարնափոխվում է, իջնում է մահկանացուների մեջ, որպեսզի կարծիք հարցնի իր մասին։ Պատկերացրեք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը կերպարնափոխվել է եւ նստում է պատահական տաքսի, որպեսզի կարծիքներ իմանա։ Դիմավորեք Վաչե եւ Արմուշ։ Օրը մտնես փող չառանք, արա այս պաշաժիրը չկա։ Բոլոզս ազատ եք, ջաջ։ Ահա ցավը տանեմ, նստի։ Այդ քես հետևը նստում, արի դեմը նստի։ Կմուրեք պոզոպես սովորություն ա։ Արի։ Ուր են գնում։ Գնում ենք Բանգլադեշ։ Մի բան վերցնենք եւ յետ գանք։ Մի վարկյան ամրագոտին գցում։ Մի քիչ այդ ցավը տանեմ, տերեմ։ Դուք եք տեր։ Հա։ Ես ինչքան շատ էլ մեքենաներ կան։ Ես որ գնում եմ, միշտ դատար կա լինում։ Անգեր ջան, էլի երևի վերևի փողոցն է փակել ասֆալտապատմեն։ Արա ասա այդ փողոցին ի՞նչ հերեղե, որ մի հատ էլ ասֆալտապատում եք։ Աշկիս փողմող են լվում, հա՞։ Հաստատ։ Բա վերևներին գիտես ինչքան են տալի։ Ինչքան։ Մի երկու միլիոն է, չես տալիս։ Այ մարդ չկա տենց թվեր։ Ուր է իրանց տենց բախտ։ Այդ iPhone 5 է։ 7 Հալո։ Այ ինչի սանում։ Ակինում եմ ինտոց աղա յու կա, այմ եր գամը գոլո։ Լյավ, լյավ։ Ես ինչ ակցենտ էր, աղպեր ես, որ տեղից ես։ Լեննականից եմ, ծո։ Դե որ տեցա մի հատ անեկդոտ պատմեմ։ Խնդրում եմ ոչ։ Մի անգամ ես Օբաման, Պուտինը, մեկ է Սեր Սարգսյանը։ Խնդրում եմ։ Այդ անեկդոտները լավ չեն վերջանում։ Լավ, ուրիշ անեկդոտ եմ պատմում։ Մի անգամ այս աբարանցի Լավ, դու պատմ։ Մտնում է Սերժ Սարգսյանի։ Խնդրում եմ։ Ավելի լավ է, արի մի անեկդոտ ես պատմեմ։ Դավայ ախպեր ջան։ Մեկ անգամ հանրապետության վարժապետ Տիգրան Սարգսյանը պաշտոնական այցով մտնում է հանրապետության նախագահի մոտս։ Ասում եմ, դու ինչ ես անում այդ ժամին, որ եկել ես ինձ մոտ։ Միթե դու այդ ժամին աշխատանքի չես։ Ախպեր ջան։ Բայց դեպքը ծանոթ է։ Կարողա տելևիզորով եմ տեսել, երկի չես։ Շախմատիստ եմ։ Ահա։ Ահա, տեսած կունես։ Ասում են, մեր նախագահն էլ է շախմատ խաղում։ Այո, շախմատ խաղում եմ։ Իդեպ քո կարծիքով մեր նախագահն լավ է շախմատ խաղում։ Այ շատ գիտեմ, այ ախպեր։ Բզբզում էլի։ Դու մի բզբզա։ Դու մի բզբզա։ Ես քեզ դա դուրս եմ ասում։ Պաշտոնապես եմ քեզ դա հայտարարում։ Ես 15 րոպե հետևիցս 5-ած սև ջիպ են ընկել։ Ասա ինչ եք ընկել հետևիցս, կարողա գիտեք վարչապետին եմ տանեմ։ Չեմի չէ նաղագային։ Լավ, դու լավ տղա ես և ես կբացեմ քեզ իմ գաղտնիքը։ Դու այժմ կիմանաս, թե ես իրականում ով եմ։
Ha ինչ? Ես ոչ իման, ինչ պտիննի, ոչ իման։